Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը Ռուսաստանի Դաշնության արտակարգ իրավիճակների եւ աղետների հետևանքների վերացման հարցերով նախարարությունից որպես մարդասիրական օգնություն ստացել է Ural 5557 Magnish-ի հրշեջ փրկարարական 6 նոր ավտոմեքենա։ Վերոնշյալ գույքի հանցման արարողությունը տեղի ունեցել Հյուսիսային Օսիա Ալանիայի Հանրապետությունում։ Հայկական կողմից փոխադրամիջոցներն ընդունել է կառավարության ներկայացուցիչ փրկարար ծառայության տնօրենի տեղակալ Կարապետ Մանուկյանը։ Ավտոմեքենաներն օգտագործվելու են դժվարանցանելի տեղանքներում անտառային հրդեհների դեմ պայքարելու համար։ Փոխադրամիջոցներն ունեն ջրի համար նախատեսված 6 տոննա տարողությամբ ցիստերներ։ Նախատեսված են նաև փրփրային գրոհի համար 400 լիտր։ Մարդասիրական այս օգնությունը հայ-ռուսական համագործակցության շարունակությունն է։ Նախուզում եմ շնորհակալություն հայտնել Ռուսաստանի Դաշնության կառավարությանը, Ռուսաստանի Դաշնության արտակարգ իրավիճակների նախարարության այս հումանիտար օգնության համար։ Նշեմ, որ այս ուրալները, որը որ դուք տեսնում եք, սա միակը չէր, եւ այս պայմանավորվածությունների շրջանակում մենք դեռ մարտ ամսին ստացել էինք նոր մեքենաներ, ամենագնացներ եւ փրկարարական սարքավորումներ։ Կարելի է համարել, որ այս պայմանավորվածության, այս հումանիտար ծրագրի շրջանակներում այս փուլով ավարտում ենք, եւ սա շատ կարեւոր է մեզ համար, ինչպես գիտեք, որ փրկարարական տեխնիկայի եւ գույքի մշտապես պահանջ ունի արտակարգ իրավիճակների նախարարությունը եւ Հայաստանը, եւ այս համալրումով մեր ռուս գործընկերները իրենց ներդրումը ունեցան, իրենց նպաստեցին մեր նախարարության կարիքների ինչ-որ մի մասի համալրմանը։